Կինոյի ծնունդը ընդունված է համարել 1895 թվականը, եւ այս ոչ ամբողջական 1.5 տարի ընթացքում նկարահանվել է 1.5 միլիոնից ավել ֆիլմ, դրանցում հասցրել են խաղալ եւ դառնալ հանրահայտ հազարավոր մարդիկ, եւ այդ ամենը նրա համար, որպեսզի այսուհետ շաբաթը մեկ անգամ առաջին ալիքի եթերում մենք խաղանք կինո-կինո։ Մեզ հետ է մաեստրո Երվանդ Երզնկյանը իր նվագախմբի հետ։ Հարմար տեղավորվեք, սեանսը սկսվում է։ Տեսնենք, թե ովքեր են այսօր անցել քաստինգի փուլը և ներկա են մեր նկարահանման հրապարակում։ Առաջին ալիքի եթերում կինո-կինոն է և մեր առաջին խաղի մասնակիցներն են Լուսի, Գարիկ Պապոյան և Լուիզա Ներսիսյան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչպես եք։ Լա, սխալ սրտիկ էիր անում ես։ Սխալ սրտիկ էր։ Սա կինո ռեժիսորներն են, երբ դերասանին ուզում են ընտրել, պատկերացնում են, թե նա ինչպիսին կլինի կադրում։ Իհարկե ձեր պարագայում նոր չի, որ պետք է բացահայտենք, թե որքան սքանչելի եք դուք ու ձեր ներկայությամբ որքան է գեղեցկացնում նաև մեր առաջին եթերի կադրը։ Լավն է սկիզբը, լավն է սկիզբը, լավն է սկիզբը։ Հրաշալի սկիզբ է։ Եվ Լուսի, հարցս ուղում եմ ձեզ, որ ֆիլմի սաունդթրեքը կուզեիք երգել։ Չգիտեմ։ Տիտանիկի։ Տիտանիկի։ Չէի ուզի, դու ուղղակի հիշեցիր Տիտանիկը, դու չէիր ուզի Տիտանիկի սաունդթրեքը։ Քանի որ հիշողության իդեալական խնդիր ունեմ, հարցս ուղում ենք Գարիկին։ Տիտանիկի։ Այո։ Գարիկ, լավ, կինոթատրոնում ինչ եք նախընտրում, պոպկորն թե նաչոս։ Պոպկորն, աղի, աղի պոպկորն։ Աղի պոպկորն։ Այո, հա, նաչոս էտ հիմա տենց պանիրոտ ինչ-որ բանը չէ գալիս։ Այո, ճիշտ է, այո, այո։ Աղի պոպկորն եմ նախընտրում, բայց սիրում եմ նաչոս։ Լուիզա։ Ես նաչոս առած մազերով սիրում եմ պոպկորն ուտել։ Հրաշալի տարբերակ է։ Եթե լինեիք մուլտֆիլմի հերոս, որ մուլտֆիլմի որ հերոսը կլինեիք։ Ոյ, Տիտանիկ, հա, երևի Տիտանիկ։ Ռապունցելը։ Որը։ Ռապունցելը, որտեվ երկար մազեր ունի ու տենց ինքը, հա։ Այսինքն կերպարանափոխման կարիք էլ չէր լինի, ուղղակի պետք կլիներ ձեզ հանձնել կտավի։ Չէ, ընդհակառակը։ Այդ ձգտումը երկար մազեր ունենալու գոնե կերպարով կբավարարի։ Շատ բարի, ես կարծում եմ, որ ձգտում կա նաև այսօրվա խաղից հաճույք ստանալու և ինչու չէ նաև հաղթելու համար, խաղալու ենք կինո-կինո և գուշակելու ենք աշխարհի բոլոր ֆիլմերը, մուլտֆիլմերն ու սերիալները, որոնք այս կամ այն կերպ թաքցրել կամ գաղտնագրել ենք։ Ունենք 3 փուլ։ Առաջին 2 փուլի արդյունքում ամենաշատ միավորներ վաստակած 2 մասնակից կանցնեն 3-րդ փուլ, որի հաղթողն էլ կհայտնվի սուպեր խաղում։ Շատ հեշտ է։ Տեսեք ինչ եմ անում ես։ Շատ բարի։ Եվ այսպես առաջին փուլը սկսելուց առաջ պետք է պարզենք, թե ով է սկսելու խաղը։ Դա անելու ենք հատուկ հարցի միջոցով, որի պատասխանը ստույգ թիվ է։ Հարցը լսելուց հետո ձեզ կտրվի 20 վայրկյան մտածելու ժամանակ, և այդ 20 վայրկյանի ընթացքում ձեր առջև դրված թղթերի վրա դուք պետք է գրեք պատասխանի ձեր տարբերակը, կհաղթի այն տարբերակը, ումը առավել մոտ է ճիշտ պատասխանին։ Եթե պատրաստ եք, ես հնչեցնեմ հարցը։ Մի րոպե, պատրաստ ենք։ Եվ այսպես, քանի մասից է բաղկացած Սանտա Բարբարա հեռուստասերիալը։ Պամ պամ պամ։ Տարիներն է պետք հիշել։ Այս բացարձակ 10 տարի գնաց, չէ՞ ինքը։ Կարող եմ հուշելու կարգով ասել, որ 1984 թվականից մինչև 93 թվականը, 1993 թվականը Որ թվականից 84? 84-ից 93, 9 ամբողջական եթերաշրջան։ 9 ամբողջական եթերաշրջան, ամեն եթերաշրջանը մոտավոր ինչքան կլինի։ 20 վայրկյանը լրացավ, խնդրում եմ ցուցադրել ինձ պատասխանի ձեր տարբերակները։ Եվ այսպես Լուսի… Շատ քիչ է։ 3000 Գարիկ Պապոյան, 194 Լուսի, 920 Լուիզա Ներսիսյան։ Բնականաբար հաղթում է Գարիկ Պապոյանը, որովհետև 2137 Սիսիկեփ, Սիսիկեփ կգնի, հիշում եք։ Սիսիին հիշում եք։ Բոլորս միշտ հիշում ենք։ Միշտ հիշում ենք։ Ջինային, Չարլ Ջինանը, այսինքն Ջինան, այո, Ջինային։ Ես միաձոն պետք ավելացնեի փաստը։ Քելին, կարծում եմ Սանտա Բարբարայի բոլոր կերպարները, Կրուզ, Կրուզին ենք հիշում։
հիշում, իհարկե կան նաև մարդիկ, ովքեր Լեոնարդո Դիկապրիոին են անգամ հիշում, որովհետև նա մի երկու էպիզոդում հայտնվել է Սանտա-Բարբարայում։ Ես ես 3000-ից այդ երկուսը չեմ տեսել հենց։ Այո, փոքր ժամանակ, նա փոքր է եղել, կարծում եմ ինքն էլ հետո չգիտեմ տեսել է թե ոչ, բայց այդպեսի դեպք գրանցվել է։ Եվ այսպես ինչպես բացահայտեցինք, մեր առաջին խաղի առաջին փուլը սկսելու է Գարիկ Պապոյանը։ Առաջին փուլում գուշակելու ենք 15 ֆիլմ, որոնք խմբավորված են 5 կատեգորիաներում։ Գուշակել կարելի է 3 եղանակով, ընտրելով տեսարան, երաժշտություն և կամ լսելով դիալոգ տվյալ ֆիլմից։ Այսօրվա մեր կատեգորիաներն են. մեր կինոն, տարբեր ժամանակների հայկական ֆիլմեր, սուպեր հերոսներ, ֆանտաստիկ պատմություններ սուպեր ուժեղ մարդկանց մասին, սև ու սպիտակ, սահմանափակ գունային գամայով ստեղծված անսահման արժեքավոր ֆիլմեր, պատմական ֆիլմեր, որոնց սյուժեների մասին մենք կարդացել ենք պատմության դասագրքերում, և իհարկե հին ու բարի ֆրանսիական կոմեդիաներ։ Ճիշտ պատասխանողը ընտրում է հաջորդ կատեգորիան, թե ինչպես է շարունակելու խաղը սխալ պատասխանի դեպքում մեկ հարց բաց եք թողնում։ Միավորները ըստ հարցերի բարդության կարող են տատանվել 10-ից մինչև 50-ը։ Փուլը ավարտվում է հարցաբազայի սպառումից հետո։ Եվ այսպես, խնդրեմ Գարիկ, ընտրեք։ Սուպերհերոսներ ու տեսարան։ Սուպերհերոսներ, տեսարան։ Կյանքի ընթացքում ինչի ենք ենթարկվում։ Տրանսֆորմերներ։ Այո, տրանսֆորմերներ, ճիշտ պատասխան, և վաստակեցի 20 միավոր, խնդրեմ շարունակեք։ Ենթարկվում ենք տրանսֆորմացիայի։ Արսեն, պատմական տեսարան, տեսարաններին ստում ավելի… Պատմական տեսարան։ Հեշտ լինելու։ Գարիկ, ես էի, Ալեքսանդր։ Ալեքսանդր, ես է։ Ես պետի ասեի, ոչ, Ալեքսանդր էի ուզում ասեի, ուզում էր գլադիատր, չէ, չէ ուզում ասեի։ Ես չէ, ես ասել եմ ասում։ Շարունակ ենք, Գարիկ։ Այդ կինոն կարանք շարունակ ենք, լավնա։ Իհարկե։ Պատմականը միջնայք, էլի, Ալեքսանդր միջն Որ կատեգորիայում? Պատմական։ Պատմական երաժշտություն։ Գլադիատր։ Ճիշտ է, գլադիատր։ Խնդրեմ, շարունակեք։ Այս կարամ արդեն հանգիստի մեջ, չէ, ես ոնցոր տենց հենց իրավիճակում եմ, որ… Դու վաստակել ես։ Արխայինի… Կարվես փողզիչման գնալ, աղջիկներին տալ հնարավորություն գուցե։ Չէ, պետք չի, մեր չենք սիրտ պատասխանը, բայց ես էլ չեմ սիրտ Գնդակն ինչ որ։ Գնդակն ինչ է։ Ոսկե ծլիկը։ Տեսնենք կադրը հասկանանք ճիշտ է։ Գնդակն ինչ է, մի գնդակ է շունել բորխալ։ Ոսկե ծլիկը։ Հաչի ինչ, բաղներանց գնդակ խաղացեք։ Հնդրեմ։ Հա ես եմ ապեն։ Սիսյան շարունակեք, քանի բարկ չեք բարկացել։ Մի ռոպե, մի ռոպե։ Տեսարան։ Ապա։ Ֆրանսիական կոմեդիա։ Ֆրանսիական կոմեդիա, խնդրեմ։ Մի բան ասեմ, ես ձերին շատ եմ սիրում, իսկ դու ձիու աչքեր ունես։ Վատ չընդունես, բայց… Որև էլ ես ով կարող եք տալ պատասխանը։ Ընտիր է։ Փոքր ժամանակ ուզում էի ձիապան դառնալ, բայց փոքր չմնացի դրամար ձիապան չդարձա։ Դրա հակառակ… Ես եմ ասում, մի ռոպե, անհաջողակները, բայց սպասի, կար առաջի վերսյան… Դրա… Վա, որտեղ… Բանը, ժպեղպի… Է, ժպեղպի… Ասեցի, բղաղոմ տարբեր լեզուներով ասել, ասում… Ժպեղպի… Ժպեղպի… Սահատում էր հաղորդման համար են, նկարհեր, այո, որպեսի մի փոքր ավելի բարդացնենք ձեր, արջև դրված համաճատրանքները։ Լույզային պիտի շանշտայ, այս ոնցոր տհամոսեցի ձեր պայտեր ձեր պատասխան։
Եվ Լուիզան, հաստատ ու 60 միավոր, շարունակեք խաղը։ Ուրեմն, էլի ֆրանսիական կոմեդիա, երաժշտություն։ Երաժշտություն։ Իա, Լուիզա։ Խաղալիք։ Ամենասիրածը։ Խաղը Ռամբալկոշե։ Ֆրանսիական կոմեդիա, դիալոգ։ Ուս քո ժանրն է։ Ես դրա մեջ եմ փայլը էպոխա դուրս չի։ Ֆրանսայինով ալի ներուդիո, դիալոգ։ Եբա ուի։ Օքեյ։ Դիոլոգի։ Դուք լավ եք։ Որդիս տանից փախել է, ես նրան եմ փնտրում։ Իսկ նա այդքան կոպիտ է ինձ հետ։ Սարսափելի։ Ձեր որդին փախել է տանից։ Այո, այս տիպը ծնոտս ջարդեց։ Իմն էլ է տանից փախել։ Չի կարող պատահել։ Ո՞վ է փախել տանից։ Տաքսին։ Տաքսիստը չի, տաքսին։ Չէ, չէ, չէ։ Նայում ենք կադրը տեսնենք։ Մի լոպ, ասեմ որ։ Չէ, բայց ոչինչ դա ձեզ չի տալու։ Բայց թող ասեմ։ Որդին որ փախել էր տաքսիստը գնում էր որդուն։ Պապաշին, հա։ Այո, հայրիկն էր։ Կարծես, տեսնենք, տեսնենք էկրանին։ Պապաշին, հա։ Այո, իհարկե, հայրիկները, ձեր որդին փախել է տանից, դա կարող էր հուշել որ։ Ես ուզում եմ սեղմե, ինչի՞ չսեղմեց։ Գարիկ, մեկ հարց բաց եք թողնում, չեք կարողանալու պատասխանել։ Շատ լավ։ Իսկ այս պարագայում ով քիչ միավորներ ունի, Լուսի դուք Ես ընտրում եմ եւ դա ձեզ տալիս է հնարավորություն ընտրելու կատեգորիա։ Ընտրում եմ մեր կինոն Տեսարան։ Մեր կինոն Տեսարան։ Ահա։ Գիքորը։ Գիքորը։ Ճիշտ պատասխան։ Լուսի շարունակեք։ Բայց ո՞նց է դա գիքորը։ Սևուսպիտակ, Սևուսպիտակից։ Գարիկ, դու կարելի է դարձնել։ Ասեք մի խանգարի, Գարիկ, դիալոգ չէ, Սևուսպիտակից Տեսարան։ Սև ու սպիտակ տեսարան։ Վայ, կանայք, հլա մի են կողմ մնայեք։ Զինվորը և փիղը։ Զինվորը և փիղը։ Զինվորը և փիղը։ Բայց ո՞նց էր զինվորը փիղ տեսա։ Ես քանի որ հայկական ֆիլմերի սիրահարեմ ու անվերջ նայում եմ ամեն դետալը ինձ համար։ Ես ավելի շատ կասեի Եզը և Տատիկը։ Ոսկե ցլիկը։ Բայց խնդրեմ, դե բայց եթե պետքա լիներ փիղը, եթե լիներ փիղի իմաստը, Սև ու սպիտակից դիալոգ։ Սև ու սպիտակից դիալոգ, խնդրեմ։ Պակասում ես մի մարդով ես Ես գիտեմ, մենք ենք մեր սարերը։ Այս է մո սարերը։ Այո, իհարկե, իհարկե մենք ենք մեր սարերը։ Մի մարսկի մի քնիկ էլ չի կարող շուտ։ Սոս Սարգսյանը եւ Մհեր Մկրտչյանը նույն կադրում։ Հրաշալի է։ 70 եւ 90 միավոր։ Լուրջ 90 մի հատ։ Գեղեցիկ սերի ներկայացուցիչները 70-ական, իսկ Գարիկը 90 միավորով։ Շնորհակալ եմ Արսեն։ Շարունակում է խաղը, դուք եք ընդունում ես։ Շնորհակալ եմ Ջան։ Արսեն ջան։ Ո՞վ է շարունակում։ Պատմականի, չէ, եկեք սուպերհերոս, սուպերհերոսներ։ Լույզա ձեր դեմ խաղում լուսի։ Դիալոգ։ Դիալոգ։ Ցանկացած մեկն էլ կարող է հերոս լինել։ Նույնիսկ սովորական մարդը, ով ուղակի վերարկուն գցում է երեխայի ուսերին եւ համոզում նրան, որ աշխարհը կործանվի։ Լուիզա։ Բեթմեն։ Բեթմեն։ Այո, Բեթմեն։ Ուսերին եւ ուսերին եւ իհարկե Բեթմեն։ Սև ասպետի վերադարձը։ Լուիզա, շարունակեք։ Ինչ եղավ, բայց Լուիզա թիվը մեր։ 110 միանգամից։ Սուպերմեթալ քուերքսն է, սուպերով։ Հասնում եմ, թե ձեզ մեր հոգուտ ձեզ էր խաղում Լուսին։ Իդակ։ Այո։ Եկեք մի րոպե, մի րոպե։ Սև ու սպիտակ երաժշտություն, Սև ու սպիտակ երաժշտություն։ Սև ու սպիտակ երաժշտություն, խնդրեմ։ 17 մտավենի վեսնի։ Գառնան 17 ակնթարթները։ Բրավո, Լուիզա, շարունակեք։ Մեր կինոն էլի երաժշտություն։ Մեր կինոն երաժշտություն։ Լուիզա, դու ես։ Այո, Լուիզա։ Բայց դու չես ուշին, ես գիտեմ։ Մի րոպե։ Տա տա տա, մի րոպե։ Տա տա։ Դու մի հուշի։ Մի հուշի, գիտեմ, բայց ոչ թե կադրերն եմ ուզում հիշեմ։ Հայկոյի գրած երաժշտությունը, բայց քանի որ Հայկոն բազմաթիվ ֆիլմերի Դու ես ֆիլմի չես հիշում։ Շատ լավ է։ Մի ինքս հիմա հոգեբանական ճնշումա գործադրում մի արա։ Ռիսկով պատասխանել, չգիտի։ 3 2 2 կռիվը, կռիվը, կռվի, կռվի։ Ես ասեմ, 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 ես ասեմ
ասես, հայտ մեկա չի ունելու։ Վերել, ասեք։ Բայց ինձ եկավ, չէ, վերել։ Վերել քչի, վերել քչի։ Չէ, ֆիլմի անունը որ ֆիլմից է։ Խոսած, սպանված աղավնին։ Ոչ, կռիվը եւ դավ։ Ոչ, Լևոն Լևոնյանն է ապրում։ Ես Թոմասյանին եմ։ Վերն է թեմի։ Ես ասում եի ռիսկով պատասխանեք, բայց դուք վախեցաք, ասել որ դա մի վախեցի։ Մի վախեցի, մի վախեցի։ Ես արդեն աուններ եմ ասում։ Լույզա, մեկ շրջան բացեք թողնում։ Ոչ, բացեք թողնում։ Ես ասել եմ, որ դուք դիտես հեշտա։ Դիտես հեշտա։ Ավար, այդպես է ավի կանոնները, բայց մի մտահոգեք, դուք առաջատար դիրքերում եք, չեմ կարծում որ իմ ինչ-որ մեկը։ Դու արդար ես։ Կընտրության հնարավորությունը մեծ չէ, միավորներով ամենացածրը դուք եք, Լուսի, դուք եք ընտրում սուպեր հերոսներ երաժշտություն, թե պատմական դիալոգ։ Ոյ, ոյ, սուպեր հերոսներ երաժշտություն։ Խնդրեմ։ Սպայդերմեն։ Էջի ես կազունը, բայց Սպայդերմենը չի։ Գալի։ Չէ։ Ախր դու գիտես, որ դու մոր այն ժանրի իմ սիրելի արտիստն ես, բայց ես հիմա այստեղ չեմ կանչել, որ ինձ ծիծաղեցնես, կուզեի ճիշտ պատասխանը լսել։ Աստղային պատերազմ։ Չէ, չէ, ցող վերջ ասեմ, նայ, Սպայդերմենը չի, այդ է ուզում ասել։ Հիմա ես պատմականը։ Որ ինքը աստղային Սկայվոկեր է, էլի Լյուկ։ Ոչինչ, ոչինչ։ Գարիկ, այս մեկը բաց եք թողնում, Լուիզա դուք վերադառնում եք։ Լուիզարի մնացել է մի։ Եվ արդեն ընտրության հնարավորություն չկա, մեզ մնացել է պատմական դիալոգը, սրում ենք լսողությունը։ Այս պատերազմի մասին պատմելու են հազարավոր տարիներ։ Հազար տարուց մեզնից փոշի անգամ չի մնա։ Ճիշտ ես, բայց մեր անունները կմնան։ Ես գիտեմ։ Կարելի էր ռիսկի գնալ, եթե անգամ սխալվեիք, էլ շրջան բաց չեիք թողնելու, կարելի էր որևէ տարբերակ տալ։ Գարիկ Տրոյան։ Իհարկե, տեսնենք ինչ կասում ասում։ Այս պատերազմի մասին պատմելու են հազարավոր տարիներ։ Իհարկե, Տրոյան։ Հազար տարուց մեզնից փոշի անգամ չի մնա։ Բայց ես չկայ, հա, ես օինչ էի։ Ոչ, դուք չկայք։ Գարիկ, իհարկե, ես ձեզ հետ հանդիպելու եմ երկրորդ փուլում։ Մեզ հետ գալիս է նաև Լուիզա Ներսիսյանը եւ Լուսին։ Լուսին ունի 70 միավոր, Գարիկ 90 միավոր, Լուիզա Ներսիսյանը առաջատարի դիրքերում է 130 միավորով, առաջինի եթերում կինոկինոն է։ Դուր է գալիս մեզ ֆիլմը, թե ոչ, կախված է նրանից, թե ինչ էմոցիաներ է այն առաջացնում։ Երկրորդ փուլում գուշակելու ենք ֆիլմերը էմոցիաների օգնությամբ, ավելի ճիշտ նրանց ժամանակակից դրսևորման էմոջիների մասնակցությամբ։ Զոծցանցերից մեզ քաչ հայտնի էմոջիները միավորվելով գաղտնագրել են ֆիլմերի կամ մուլտֆիլմերի անվանումները կամ սյուժեն։ Էմոջիները կհայտնվեն ձեր էկրանին եւ 15 վայրկյան կլինեն ձեր ուշադրության կենտրոնում։ Ով արագ սեղմեց կոճակը եւ տվեց ճիշտ պատասխան, կվաստակի 30 միավոր։ Սխալ պատասխանի դեպքում կրկին 1 հարց բաց կթողնի։ Պատրաստ ենք։ Էմոցիոնալ իմաստով կայուն։ Այո։ Եվ այսպես սկսում ենք երկրորդ փուլը եւ խնդրեմ առաջին King Kong. King Kong. Բերան, բերան, ճիշտ է, ասում է։ Բայց երկուս ավելորդ, չէ՞։ Չէ, աղջկան փրկում է, որտեվ երկնաքերի վրա է։ Երկնաքերի։ Դա չէ, King Kong իրանով King Kong-ի ինչ կապ ունի։ Մենակ իրան դնեիք, ասեին King Kong, բայց երկուսը խանգարում են։ Խնդրեմ հաջորդ ֆիլմը։ Գարիկ, ռոբոտ ոստիկանը։ Ռոբոտ ոստիկանը։ Գրեթե։ Հա՞։ Գրեթե։ Գրեթե ոստիկանը։ Ասեմ։ Կարո՞ղ եմ ասել։ Բա հա, ասեք, բայց միավոր չեք ունենալու։ Չլավիկ ռոբոտ։ Մարտ ռոբոտ։ Սպիստալետ։ Այո, բայց մեր ժամանակ նրան ասում էին, նրան կոչում էին մեկ բառով՝ Terminator։ Հա, բայց։ Terminator։ Իմ ասած կինոն էլ է։ Գարիկ, մեկ հարց բաց եք թողնում։ Խնդրեմ, հաջորդը։ Ոյ, մինիոնները։ Այո, մինիոնները։ Այո։ Գարիկ, վերադառնում եք եւ մենք շարունակում ենք, խնդրեմ։ Ես եմ, ասա որ ես եմ։ Ես եմ, ես եմ։ Ես եմ։ Լեոն։ Լեոն, ճիշտ է։ Պրոֆեսիոնալ։ Պրոֆեսիոնալը։ Հաջորդը։ Ես ինչա, Գերդաստանը։ Գարիկ, ուզում եք ծափարությունների արժանանամ։ Ասա։ Այո։
Benjamin Button-ի կինոն է 100%։ Benjamin Button-ի առեղծվածային պատմությունը։ Շնորհավոր եք, շնորհավոր եք։ Շնորհավոր, շնորհավոր։ Շարունակում ենք։ Իսկ սիրիալը հայկական գերդաստանը։ Ինչի նշան են այս այն։ Ինչ որ ամուր, ինչ կարող է լինել։ Մուրճը։ Ամուր պնդուկը։ Ռուսերեն որևէ լեզվով ասում։ Ընկույզը։ Պինդ ընկույզը։ Կրեպկի արիոն։ Այո, ամուր կաղին։ Ամուր կաղին։ Խնդրեմ հաջորդը։ Ոյ, Չլավեք պաուկ։ Բանը մարդը։ Չէ։ Այն նա մարդը։ Արդեն հնչել է ուղակի տարբերակը, որը ցավոք չեմ կարող ընդունել, այո։ Մրջուն մարդը։ Խնդրեմ հաջորդը։ Օ, գիտեմ, գիտեմ։ Գարիք, գրավիտացիա։ Գրավիտացիա, ճիշտ է։ Ո՞նց նմանացրեցիր։ Սանդրա Բալոկը հետ իրան նման չի։ Ո՞վ ասում։ Սանդրա Բալոկը դեմ չի հասկացել Սանդրա Բալոկը։ Մագնիսը որը ձգում է գուցե։ Լավ, հաջորդը խնդրեմ։ Լուսի վերադարձեք։ Վերադարձել եմ։ Լուիզա։ Բաննա, Բելը Սոնցը ֆ Պուստինի։ Անապատի սպիտակ արևը։ Ճիշտ պատասխան, հաջորդը։ Լուիզա։ Կարող ա։ Ո, գիտեմ։ Երկու վերսիա կարամ իրար հետ արագ հնչեցնեմ, իբրև թե մի հատ եմ ասել։ Ադինդովը դոկտոր Այբալին։ Չէ, ես ասեմ որ նա։ Ոչ են, ոչ են։ Լուիզա չեմ կարող։ Դոկտոր Սիդվախոյան։ Դոկտոր Հաուս։ Չեմ ընդունում պատասխանը։ Ինչ մասն է։ Դոկտոր Հաուս։ Դոկտոր Հաուս։ Բժիշկտունը։ Լուիզա բացեք թողնում։ Ինչի՞։ Հա, տենց ալավ։ Հաջորդ հարցը։ Օ՜, Game of Thrones։ Yes, գահերի խաղը։ Game of Thrones։ Գահերի խաղը։ Գալիսի սպիտակ խաղը։ Լուիզա շատ արագ վերադառնում եք, հա՞։ Ինչ լավ ապրես գարդիա։ Լուսի, խնդրակոնեմ։ Մարիչի չէ այս փուլը։ Խնդրեմ հաջորդը։ Արջ, Քայլ, Մարտ, Արջ։ Մարտ, Արջ։ Ձի։ Ձի։ Մարտ արջա ձի։ Ձյուն։ Ու այդ մարտը այդ ամեն ինչից հետո դեռ քայլում է։ Լուրջ է, ասում ես, ինքերը չեն կարող ասել։ Ինքերը ասեն։ Ինչ լավ ասեցել եմ իրանք, դե մտածեք, անցածնել ես գիտեի, դուք չգիտեք։ Հիշում ես։ Ես չգիտեմ, քի մտածեցի, որ այլ ձիով, բայց լավ, այս ամեն ինչից հետո դեռ էս մարտը։ Մի քան մեջտեղները ավել կա։ Ասեք։ Ասում ա Որ Սանտա Բարբարայի տղեն է մեջը խաղում։ Չգիտեմ։ Որ ասում ա գնա, գնա։ Այո։ Ասում ա գնա, գնա կյանքը։ Ցավոք չեմ կարող ընդունել ողջ մնացածը։ Դիկապրիոյի եւ Արշի մասնակցությամբ, որ Արշը ոսկա։ Մեկ հարց բացեք թողնում։ Լուսի։ Լուսի, մեկ հարց բացեք թողնում, խնդրեմ հաջորդը։ Տաքսիստ։ Ես եմ, ես եմ, ես եմ։ Չի, ես մի անգամ ասել եմ իսկ նվարվում։ Հալով։ Հալով գնացինք։ Լուսի վերադառնում եք եւ մեզ մնաց ընդամենը երկու հարց, խնդրեմ։ Ինչ հետաքրքիր փուլ ասա։ Լուիզա։ Պրոստը սխմել եմ։ Բանը։ Սխմել եմ մտածեմ։ Զվանոք։ Այո։ Հերրափոսա զանգը։ Եվ վերջինը։ Յորկում է։ Ինչ կենթանի է որտեղ։ Գայլը, բանը Wall Street-ի Գայլը։ Գայլը, Wall Street, Wall Street-ի Գայլը։ Դու ասեցիր, հա՞։ Եվ այսքանով ավարտված է այս փուլը 280 միավորով Ընտանեսյանը, 240 միավորով Գարիկ Պապոյանը ինձ հետ գալիս են երրորդ փուլ։ Լուսի, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։ Սիրելի երիտասարդիկներ, կհանդիպենք շատ լավ փուլում։ Բոլորիս էլ հանդիպել են մարդիկ, ովքեր դիտել են ֆիլմը, բայց չեն հիշում անվանումը եւ փորձում են պատմել այնպես, որ դու բան հասկանաս, բայց այդպես էլ բան չես հասկանում։ Մոտավորապես նույնը լինելու է հիմա։ Հուշելու եմ ֆիլմեր եւ մուլտֆիլմեր, որոնք անմիջապես պարզ չեն լինելու, այսպես ասած մի փոքր մշուշոտ են լինելու, կարելի ասել հուշում մշուշում։ Ասելու են ֆիլմի անվանումը, առանց ասելու ֆիլմի անվանումը։
Հուշումից հետո էկրանին կհայտնվի հուշող կադր տվյալ ֆիլմից։ Մինչ այս վաստակած միավորները զրոյանում են, յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար կվաստակեք մեկ միավոր։ Հարցերը լինելու են անհատական։ Խաղում ենք առավելագույնը 5 զույգ հարց։ Պատրաստ եք։ Միշտ։ Գարիկ, նախորդ փուլում դուք էիք վաստակել քիչ միավորներ եւ դա ձեզ տալիս է առավելություն այս փուլում ընտրելու, թե ով է ձեզնից սկսելու խաղը։ Որպես ջենտլմեն, ես։ Այո։ Որպես ջենտլմեն, ես։ Սա իսկական ջենտլմենի խոսքեր են, որովհետեւ իսկապես լարվածություն է այս փուլում, կարող է մի փոքր ավելի լինել, Գարիկը այդ լարվածությունը վերցրեց։ Հրաժալի բացատրություններ։ Խնդրեմ, հարցը։ Ֆիլմ շրջակա միջավայրի պահպանությանը միտված գուննավորմամբ երկարության ամերիկյան չափման միավորի մասին։ Ամերիկյան չափման միավորը ինչպես է։ Մղոն։ Կադրը։ Ինչ է հուշում։ Օ՜, կանաչ մղոն։ Կանաչ մղոն, ճիշտ պատասխանն է եւ վաստակում է Գարիկը մեկ միավոր։ Լուիզա, հաջորդ հարցը ձեզ համար է։ Շնորհակալ եմ։ Ֆիլմ թվաբանության տարրական բազային գործողության մասին։ Տասներկու վարկան։ Որևէ լեզվով։ Բանը, ֆրանսիական ֆիլմն է։ Այո։ 2+2։ Ավելի տարական բազան։ 1+1։ 1+1, հանձեր մխելիները։ 1-1 է հաշիվը եւ Գարիկ, խնդրեմ, հարցը ձեզ համար է։ Ֆիլմ, որի էջերի քառակուսիների գումարը հավասար է ներքնաձիգի քառակուսուն։ Պետք է դասը չգա այսօր։ Ֆիլմ, որի էջերի քառակուսիների կադրը, ինչո՞ւ քառակուսիների գումար։ Կադրը, կադրը, որ ֆիլմից է։ Կադրը, որի ներքնաձիգի կադրը։ Սեղմեք։ Այն, որ գնում է։ Մենք այս պահին ինչ ենք կազմում միասին։ Երյակ։ Իսկ եթե երյակի քառակուսին, ներքնաձիգի երանկյունի ները, ովքեր գնում են։ Մեկը մյուսի հետևից։ Լավ, մեկ անունով հնչեցրեք, կարող եմ ընդունել։ Եվ վերնագիրն է։ Երանգրիներ, որոնք գրում են։ 3-2, նոր ասում էիք։ 3-ով, երանգյունի։ Այո, երանգյունի։ Երանգյունի, երանգյունի։ Երանգյունի, պարզիցել պարզա, նախ 3-ը վերևը վարկյաններս նայ քոններ, չէ՞, վարկյանները մնացել։ 3-ը երանգյունի, հետո պարզերում է երանգյունին։ Լուիզա, ասա, չեմ ընդունում։ Էդ էիր ասում։ Եվ ես երանգյունիները, այստեղ որտեղ է երանգյունը։ Լուիզա ջան, կատակեն կանը, որ լավ անցնի հաղորդումը, լռի, ոնց որ առաջնակամ շոուն Գարիկ ներողություն եմ խնդրում։ Այո։ Ներողություն եմ խնդրում, բայց ջան ընդունում պատասխանը, որովհետև իսկապես մինչ այդ հնչեցրեցիք տարբեր վարկածներ։ Լուիզա, այս պահին հնարավորություն ունեք առաջ անցնելու եւ հարցը հնչում է ձեզ համար։ Ֆիլմ Բուրատինոյի հերավոր ազգական հանդիսացող 1 դյուժին 4 խոտանիների մասին։ Նայ կադրը։ Ես ես չեմ ընդունում։ Լուիզա։ Ա կինոյի վերնագիրը պետք է ասեմ։ Վայ։ Առանց մտածելու դվինացից ցույլը։ Մի վարքան էս։ 12 աթոր։ Այո։ Ինչ հուշում էր, չի հասկանում։ Հանդիսացող մի դյուժին է, դյուժինը։ Ուրատինոյի հերավոր ազգական հանդիսացող 1 դյուժին 4 խոտանիների մասին, փայտից են, չէ՞։ Հա, 4 խոտաններ, լավ, ես արդեն գնացել էի կրիսների, տարակաների։ Սխատել եք։ Դրանք են իհարկե 4 խոտանի, բայց բայց այդ չեն։ Բայց չեմ կարող։ Բայց դրանք անշունչ առարկաներ են։ Լավ, Գարիկ, խնդրեմ, հարցը հնչում է ձեզ համար։ Ֆիլմ ցանկացած դիեզերական օբյեկտի վերևում գտնվող տարածության փոքրիկ չափաբաժնի մասին։ Ես թվում է դուք չափից շատ եք լարվում կամ լրջանում, կադրը ինչ է հուշում։ Երանգյունի։ Ինչ կա երկնքում, որի մի կտորը չափաբաժինի, ինչ կարող է լինի, Գարիկ։ Չէ։
Ուշացար։ Ասեմ։ Ավաղ ուշացար։ Կտորմը երկինք։ Կտորմը երկինք։ Մեկա չես ասում։ Լարում էի, ոնց չի հաղթում։ Չէ, արդեն անցել է, ասեց 20 բարկյանից եթե անցնում ես, չես կարող դու բանանալ։ Անցել էր, ցավոք չհասցրեց։ Դրա ես քեզ այդ շանսից չէի ձեր։ Ասեր սխմե, էլի Արսեն։ Ավաղ, սա կարող է որոշիչ լինել այս պարագայում։ Տլուիզա, ավելի ճիշտ կարող եք ավրավել հաստատել ձեր առանձին ամուր դիրքերը։ Չնթունող դիրքերը, բայց չնթունող։ Ես կարծում եմ լարվում եմ, Արսեն, շուտ արա։ Ոչինչ, մի հուզվեք, ընթերցում եմ հարցը։ Ֆիլմ ֆիզիոլոգիական լուծույթների արտազդմանը կասկածամտորեն վերաբերվող Մեգապոլիսի մասին։ Ինչ? Ֆիլմ ֆիզիոլոգիական լուծույթների արտազդմանը կասկածամտորեն վերաբերվող Մեգապոլիսի մասին։ Ֆիզիոլոգիական լուծույթների արտազդմանը կասկածամտորեն վերաբերվող Մեգապոլիսի մասին։ Ես ինչ անծանոթ։ Կասկածամտորեն ո՞ր Մեգապոլիսն է։ Կասկածամտորեն ո՞ր Մեգապոլիսն է։ Չեմ ընդունի։ Չեք ընդունի։ Ասեք, ես չեմ նայում, թողեք պատասխանին։ Մի րոպե։ 3 Չգիտես դու։ 2 Մի րոպե, ասում եմ։ 1 Մասպասի զավնի վերի, որովհետև անդեղ էս Այո, իհարկե, Մոսկվան արդյունք դերի չի արդյունք։ Ես չեմ ընդունում։ Ինչի՞։ Լսի, դժվար է պատասխանել այդ հարցին։ Դժվար, բայց պատասխանել է։ Լսի, պրոստո էս ինչ հերու պերսոնաժ էի գտել նկարի համար, որ կինոյի են, որ դոմինանտ պերսոնաժները չէին։ Իբր ես իմ կամքով եմ գնում, չեք հանում։ Այդպես հա, Գարիկ, եթե հիմա չպատասխանեք… Ո, մի հատ էլ կա։ Մեկ հարց էլ կա, դեռ 2 հատ էլ կա, կարող եք պատասխանել և ընդեղ կարող է հանկարծ… Շատ լավ։ Այլ տարբերակ լինել, այնպես որ ֆիլմ ֆիզիկական գոյությունն ավարտած ստեղծագործ հեղինակների հիմնած սոցիալական ենթակառուցվածքի մասին։ Ավարտած ստեղծագործ հեղինակների սոցիալական ենթակառուցվածքի մասին։ Սպասի, մահացած դասականների կոմպոզիտոր… Այո, նրանց ռոմանտիկներին ինչպես կարելի է կոչել։ Ինչ, Արսեն ջան։ Դասականների ռոմանտիկներին ինչպես կարելի է կոչել։ Երբ սերը, երբ գրում եք, հա, դա ինչ է կոչվում։ Դա, հա, երկը… Պոեմ… Ահա, պո… Ա, գրուպ, բան, ակումբը, մահացած պոետների ակումբը։ Այո, վերի պոետների ինտերակցիոնը, օբսիստը մի օրպես պայետը։ Սյո։ Ճիշտ է, Գարի։ 2-3 է հաշիվը։ Լուիզա հարցը հնչում է ձեզ համար։ Ֆիլմ համատեղ սեփականության իրավունքով գրանցված անշարժ գույքի տարածքում միանձնյա կենսագործունեության մասին։ Այսինքն Հա, լավելի, լավելի։ Շատ, բայց անարդար է դարձել, որովհետև ես մի անգամից դրել եք, էլի այդ կերպարին։ Աթորները դնում եք։ Բայց եթե ինչ լավ արդեն։ Մակլեյ Կալկինին դրել եք կերպարին։ Մակլեյ Կալկինին, լավ, Մոսկվա ստիզամնի վերետը ես իմ ուղեմ դրել։ Ես ասա, ասա Մոսկվա ստիզամնի վերետ։ Չէ, ես միայնակ տանը, այո, տանը, մենակ։ Եվ իհարկե, այո, տեսնում ենք ներազաներին ու այս պահին արդեն Գարիկ ձեր միավորներով դուք մաթեմատիկորեն անհասանելի եք դառնում։ Լուիզան հաղթում է եւ գալիս է ինձ այդ սուպեր խաղ։ Գարիկ Պապոյանին շնորհակալություն, հետաքրքիր, թեթև եւ լավ խաղ ցուցաբերելու համար։ Սիրելի ռուսադիտողներ, կհանդիպենք սուպեր խաղում։ Այսօրվա խաղի սուպեր հերոսը սուպեր խաղում է եւ պետք է պատասխանի ընդամենը 1 հարցի, որպեսզի դառնա բացարձակ հաղթող։ Եթե նախորդ փուլերում մասնակիցը գուշակում էր ֆիլմերը, այս փուլում նա հայտնվել է ֆիլմում կամ մուլտֆիլմում եւ պետք է գուշակի, թե ո՞ր հերոսի դերում է հայտնվել նա։ 2 րոպեի ընթացքում դուք պետք է տակ ճշտող հարցեր եւ հարցերը պետք է լինեն այնպիսին, որոնց ես կկարողանամ պատասխանել այո, ոչ, մասամբ կամ էական չէ։ Շատ լավ։ Պատրաստ եք, Լուիզա։ Խնդրեմ, Լուիզա Ներսիսյանի հետ մենք խաղում ենք սուպեր խաղ։ Ժամանակը գնաց։ Տղայա։ Այո։ Ֆրանսիական։ Ոչ։ Ամերիկյան։
Hollywoodian. Այո, Hollywoodian. Մուլտֆիլմ թե Ինչ? Մուլտֆիլմ? Այո. Կոմեդիա մուլտֆիլմա թե կոմեդիա? Կոմեդիա. Կոմեդիա մուլտֆիլմի հերոս ո՞յ։ Իսկ դժվարա։ Ինչի՞ է մուլտֆիլմ դրել։ Լուիզա։ Տատիկ ունի։ Դա ոչ։ Բայց կուզեր ունենալ։ Լավ, բացի։ Շատ։ Շատ ցանկություն ունեմ։ Ինքը Մեքսիկա իր ապրելակերպով։ Ոչ։ Զուտ ամերիկյան յանկի, հա, տենց ամերիկացի, ամերիկացի, հա։ Չէ։ Ինչ փոքրամա ազգերի փոքրամա դուք կարող եք հարցնել մարդը թե կենթանի մահացածը թե կենթանի մահաց մարդը թե կենթանի մարդը ոչ կենթանի է այո տղա կենթանի ворց ինքը լավ օքեյ արյուծա ոչ բայց այդ ցեղատեսակից է այդ ցեղվագրը ոչ լուսան ոչ մի քիչ ավելի դեպի տուն եկեք մի քիչ ավելի դեպի տուն եթե գաք տուն կամ կատու կատու այո Տոմը ջերին բայց ով Տոմը այո Տոմը եւ առաջին ալիքի եթերում կինոկինոյի առաջին Օսկարը ստանում է Լուիզա Ներսիսյանը խնդրեմ Շնորհակալ եմ Արսեն Գրիգորյանին առաջին հերթին, հանրային հեռուստաընկերությանը եւ իհարկե իմ ծնողներին, իմ ընկերներին ու իմ նայած ֆիլմերին։ Ստոպ, նկարահանված է, բոլորին շնորհակալություն, բոլորն ազատ են։